Mă hoi motiv dur să închechel. De volu vete mece poch chka. Apchan et bareti sachigen ishkan bditay. Ador kese kudas tavonce espes kokia ngel. 2012 թվականին Հայաստանը 108 երկրների մեջ ամենամեծ տնտեսական աճապահոված 23-րդ երկիրն է։ Դու ես կասեի առաջին տեղը բռնած երկիրն է։ Դո բա որ 23-րդ տեղը ապահոված երկիրն այն չէ՞ նի մեր նումերը գնաց է 38-րդ տեղը բռնած երկիր փող աշխատելու։ Ուրեմն տենց է ես քույր դնեմ խուրդվեմ։ Այդքան աչոտտեմ, այդքան պատմեմ խուրդեմ, անգնեմ հետևից էլ դու ասես նենց հավատ չես ներշնչում, հա՞։ Տեսարանից հետո կտենաս ոսկնի ուրեմն։